and I think it's wonderful how much people care about buying Romanian and supporting their community, and the farmers really care about supporting their neighbors. So I think that having that kind of independence from major commodity expenses is an important element to maintaining that type of community connection. Այս տեղ չէին ուզում առանձնացնել մեր ծանոթերքի համը, որը իրենք շատ է զարմացրել, իրենք դաշատ կարևորը, որովհետև մենք պահպանում ենք անձնակազմերը և կապը համայնքների միջև շատ կարևոր է, որ յուրաքանչյուր ֆերմեր ինքը մտածում է, թե ինչպես կարող է աջակցել նաև իր հարևանին, դաշատ կարևոր է այդ կապը պահպանել։ Ես այս պահին հիշեցի օրեր առաջ մամուլուն կարդացի Հոգամիտության պատվիրակության ղեկավար Պյոտր Սպիտալսկու խոսքերը, երբ ինքը հայտնել էր իր ցավը, ասել էր, որ ես ցավում եմ, որ ոչ բոլոր եվրոպացիները կարող են ուտել և զգալ իսկապես հայկական սննդամթերքի համար, գյուղատնտեսական մթերքների, այնպես որ ես կարծում եմ, որ մեր սպառողները դրա մասին շատ լավ գիտեն և իսկապես բոլորս պայքարում ենք, որ մթերային աղետ կոչվածը, որը գրավեց շատ ու շատ երկրներ, հիմա ես ավելի կոնկրետ ասեմ, որ դեռ 20-րդ դարի 40-ական թվականներից աշխարհի աճող բնակչության սննդի պաշարները բավարարելու համար մի շարք երկրներում սկսեցին օգտագործել քիմիական նյութեր և հավելումներ, թեև դա որոշ առումով օգնեց լուծել բնակչությանը սննդով ապահովելու խնդիրը, իսկ որոշ երկրներում էլ վերածվեց խոշոր բիզնեսի, բայց մյուս կողմից հանգեցրեց մթերային աղետի և տարբեր հիվանդությունների աճին։ Արդյունքում այսօր արդեն արևմտյան Եվրոպայի յուրաքանչյուր հեկտարի բաժին է ընկնում 300 կիլոգրամ քիմիական նյութ, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կա 60 միլիոն հեկտար գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ պարունակող գյուղատնտեսական նշանակության հողատարածքներ, գենոմոդիֆիկացված, որ ասում են հենց սա, և այնտեղից փաստորեն նման արտադրանք է գյուղմթերք է դուրս գալիս։ Այս ամենի արդյունքում արդեն 80-ականներից ֆինանսական առավել մեծ հնարավորություն ունեցող երկրները սկսեցին մտահոգվել բնակչության առողջության հարցով, իսկ 90-ականներից արդեն մեկնարկեցին օրգանական գյուղատնտեսությանն անցնելու նախապատրաստական աշխատանքները, մշակվեցին ստանդարտները, իսկ օրենքը փաստորեն ընդունվել է մեզ մոտ 2000 թվականից, ազգային համար թե որն է օրգանական և ոչ օրգանական ժողովուրդներ։ Ես կխնդրեմ, որ պիտի Դեյվիդ այս պահին ասի, թե ինչ կարող են անել այսօր այս պահին գյուղացիները, խոսենք պարասանյութի մասին, որը փաստորեն այրելով մենք ոչնչացում ենք, այն ինչ կարող ենք օգտագործել որպես օրգանական պարասանյութ։ Ինչպես, Դեյվիդ։ Well, again, we are now in the right time of the year to talk about this topic because what actually everybody sees all the time is farmers, not only farmers, but many people on the countryside, in the city, start burning actually their fields. And this is not the wildfires, the forest fires that happen by nature anyway. This is already a huge disaster, but it's all the people in addition burning meat, burning their fields, thinking they by that make them more fertile. But let me tell you, this is the wrong way.